հարյուրավոր գերմանացիներ բեռնատարներով եւ ավտոմեքենաներով բողոքի երթենարել Նոյ Բրանդենբուրգի փողոցներով դժգոհել կառավարության էներգետիկ քաղաքականությունից եւ Ռուսաստանի դեմ կիրառված պատժամիջոցներից։ Գերմանացիները կոչ են արել իշխանությանը անմիջապես բացել հյուսիսային հոսք 2 գազամուղը, հայտարարելով, որ առանց գազի չեն կարողանում աշխատել։ Առանց մեզ ոչինչ չի աշխատի, կարգախոսով ավտոարշավ են արել ձեռնարկատերերի ընդվզում նախաձեռնությունը։ Վերջին ամիսներին հազարավոր մարդիկ Գերմանիայի տարբեր շրջաններում մասնակցել են բողոքի ցույցերի ընդդեմ կառավարության էներգետիկ քաղաքականության, որի հետևանքով գազը թանկացել է։